ոչ 41 պտույտ։ Իսկ հիմա վաղը չէ մյուս օրը, սեպտեմբերի 30-ին, ժամը 16:30 րոպեին, Հանրապետական հիվանդանոցի հարակից այգում, դա կոչվում է նաև Բուենոս Այրեսի այգի, ու սթրիթ վորքաութի մարզահրապարակում, տեղի կունենա, այսպես ասած, շոու մրցակցություն։ Ինչի մրցակցություն, որովհետև երբ ես կատարեցի 41 պտույտ, իդեպ նշեմ, որ այդ ռեկորդը կատարել եմ 10:33 զորամասում, քանի որ տվյալ զորամասում ես ոստիկանության պայմանագրային աշխատակից եմ։ Այդ ռեկորդը կատարելուց հետո մեր պայմանագրային աշխատակիցներից մեկը նույնպես ցանկություն ունեցավ, որ կերազանցեր իմ ռեկորդը, և ես խնդիր չտեսա դրա մեջ, որովհետև ես բազմիցս նշել եմ իմ ելույթների ժամանակ, որ ես շատ ուրախ կլինեմ, եթե հայ մարզիկ կերազանցի, իհարկե մարզիկ չակերտավոր ասած, որովհետև կերազանցողը նույնպես սիրողական պարապող են, Արեկ Ադամյանը, և ես ուրախ կլինեմ, որ ինքը կերազանցի, այսինքն իր ռեկորդն էլ տեղ գտնի դյուցազնագրքում։ Իմ 41 պտույտը այդ օրը ինքը գերազանցելու է, և ես փորձելու եմ նույնպես գերազանցել, ու այդ իմ գերազանցածը ուղարկելու եմ արդեն Գինեսի հանձնաժողով։ Ոտաղը քանի պտույտ իմ